վարելի կդարձնի։ Շնորհակալություն պատասխանի համար։ Ընդամենը անհրաժեշտ է արձանագրել, որ Հայաստանում բավարար քանակությամբ բարձրորակ, բարձրակարգ հրաձգարաններ չկան քաղաքացիների համար, կան որոշները, բայց ես չեմ կարծում, որ դրանք միջազգային չափանիշներին համապատասխանում են, բավարար հարմարավետ են։ Այդ իսկ պատճառով խնդրում եմ հետագա լրացուցիչ ակտերը մշակելիս հաշվի առնել, որ միջազգային փորձը, լավագույն փորձը ներդրվի և քաղաքին մոտիկ հարմարավետ հրաձգարաններ լինեն, որպեսզի մեր քաղաքացիները հնարավորություն ունենալ գնալ, բաժանորդագրվել, զենքերի հետ ծանոթանալ, կիրառել, և դա իհարկե նույնպես մեր պաշտպանության համակարգին օգտակար կլինի։ Անպայման, պարոն Աշոտյան։ Հարցեր այլևս չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակության համար հերթագրում։